ձանեմ։ Էսպես Արցախի դերով չի լինում, էսպես է լինում։ Ու Սեյրան Օհանյանը էսպես դնելով Արցախի դրոշը ես չգիտեմ ինչ ա դնում, բայց կարծիք ունեմ, որ եթե Սեյրան Օհանյանը այնուամենայնիվ իր կյանքում ինչ-որ մի բան թեքելու կամ ծուռ դնելու կարիք ուներ, թողես տունը ծուռ կառուցեր, էլի։ Թողես տունը ծուռ կառուցեր։ Օրինակ, չգիտեմ, թող պարոն Օհանյանի քաղաքական գործունեությամբ զբաղվող կինը իր 3-4-5000 դոլարանոց այդ ամենաթանկարժեք կուտյուրների բրենդներից իր կլաչերը կամ բաները ծուռ բռնեին, բայց ոչ Արցախի դրոշը, ծուռ դնեին, հետո էլ Ալեքսանյան Վահագը Արցախի դրոշը հանում։ Մարդը 30 տարի եղել է պետական կառավարման համակարգում, եղել է պաշտպանության նախարար, երկրորդ պաշտպանական գիծ չի կառուցել, ընդհանրապես ոչ մի բնագիծ չի կառուցել երկրորդ էշելոնային, եկել աստեղ, մետ խնդրում եմ ուշադրություն դարձրեք, էլի սրա վրա հարգելի քաղաքացիներ, այ այսպիսի մի հատ պլաստիկի կտորով Արցախի դրոշա կպցնում, թող իր դղյակը այդ պլաստիկի բաներով կպցներ, թող մյուսները դրանով կպցնեին, մենք դարանք Արցախի դրոշ հանող, իրանք դարձան Արցախի դրոշ դնող, Արցախի դրոշի հանելու կամ մնացածի համար ամեն մեկը չգիտեմ, քանի 100 միլիոն ու միլիարդ դոլար եք ամեն տեղը տարբեր տեղեր կուտակել, Արցախցի Ռոբերտ Քոչյանը Արցախի դրոշի մասին է մտածում, բայց խիր գնացել Աթենքում ապրում, որ բա թող Արցախում ապրեր, փոքրիկ պլաստիկե բաներով թեք ու ծուր Արցախի դրոշ կպցնելով մարդիկ փիս հայրենասեր են դարձել, ու գնում են Արցախ հերթական սադրանքը հրահրելու, որից հետո ասեմ ձեզ ինչ են անելու, իրանց վարձու այդ կամակատար ծաղրացու լրագրող կոչվածներին ուղարկելու են քաղաքացիական պայմանագիր խմբակցության կին պատգամավորների մոտ, որ կամերան ձեռքին բռնած կին պատգամավորին տղամարդ լրագրողը հարցնի, քանի փամփուշտ եք կրակել Արցախում, էդ են անելու, էդ է իրանց արածը։ Մտքերի փոխանակությունն ավարտվեց, եզրափակիչ ելույթի կարեք տեսնում եք, պարոն Խոջոյան, պարոն Ղալումյան, հիմնական զեկուցողը դահլիճում չէ, հետևաբար եզրափակիչ ելույթի կարիք չի տեսնում, հարցի քննարկումն ավարտվեց։ Հարգելի պատգամավորներ, քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության կառավարության և Գերմանիայի Դաշնային Հանրապետության կառավարության միջև 2020 թվականի ֆինանսական համագործակցության մասին համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը, հիմնական զեկուցող Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Ռաֆայել Գևորգյան, համեցեք։